Sun vets milionanots vos kezots. Արագություն Vivaro Life Casino-ում. Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ. Ինչ է արել ընդդիմությունը համավարակի ողջ ընթացքում։ Սկզբից պահանջվում էր մտցնել արտակարգ դրություն, երբ մտցրեցինք արտակարգ դրությունը, դրանից անմիջապես հետո ընդդիմությունը պահանջում էր, ընդդիմության որոշ գործընկերներ պահանջում էին չեղարկել այն։ Երբ պահանջում էին մտցնել լոկդաունից անմիջապես հետո շրջում էին տարբեր տեղերով, շինարարություններով եւ այլ օբյեկտներով, ասում էին, որ այստեղ սա պետք է բացել, այստեղ սա պետք է աշխատի եւ այլն։ Այստեղ բազմաթիվ գործընկերներ ասեցին, ինչ կլինի, որ ստեղծվի քննի չանձնաժողով։ Պատասխանը հետեւյալն է. ոչինչ էլ չի լինի, եթե այդտեղ չլինի քաղաքական միտում։ Ես այստեղ քաղաքական միտում եմ տեսնում, ընդ որում այդ միտումը ներկայացվում է շատ վտանգավոր, պրոֆեսիոնալ գործունեություն ծավալելու քողի ներքո, բայց ես այստեղ քաղաքական միտում եմ տեսնում։ Ես ինքս էլ կարծում եմ, որ ուսումնասիրելու բազմաթիվ բաներ կան, բայց դուք այնպիսի տպավորություն եք փորձում ստեղծել, որ համավարակի ողջ ընթացքում իշխանությունը չի շատ քիչ բան է արել եւ հիմնական գործողություններ կատարողը եւ խորհուրդներ տվողը դուք եք եղել, սա ըստի շատ սխալ մոտեցում է։ Եթե քննի չանձնաժողովը ի վերջո սկսի գործել, եւ մենք հաստատենք կազմը, իսկապես պետք է աշխատենք այն ընթացքում եղած խնդրահարույց հարցերի պարզաբանման շուրջ։ Ինչի մեջ մեր ընդդիմադիր որոշ գործընկերների մասնակցությունը ես խիստ կասկածի տակ եմ դնում, որովհետև ես լրջագույն կասկած ունեմ, որ այս քննի չանձնաժողովի հետ կապված ամբողջ պատմությունը ոչ թե իսկապես ուսումնասիրություն անել եւ արդարությունը կամ ճիշտ բաները վերև հանել եւ ներկայացնելն է ժողովրդին, այլ զուտ քաղաքական է։ Ես էստեղ խնդիր եմ տեսնում եւ ըստ այդմ կարծում եմ, որ մենք շատ զգույշ պետք է լինենք նմանատիպ քննարկումների արդյունքում։ Շնորհակալություն։